«Ուրիշի ընտանիքը» սերիալում իրադարձությունները սրընթաց արագությամբ մտնում են ամենավտանգավոր փուլը, որտեղ յուրաքանչյուր նոր բացահայտում ավելի մեծ հարված է հասցնում հերոսների կյանքին։ Ճշմարտությունները, որոնք տարիներ շարունակ թաքնված են եղել, հիմա դուրս են գալիս լույսի տակ, մեկը մյուսից ավելի ցավոտ ու ճակատագրական հետևանքներով։ Նորոն արդեն պարզել է Լանայի ու Կարենի իրական հարաբերությունների մասին, նրա համար ամեն ինչ հստակ է դառնում։ Լանայի հայտնվելն Արշակի տանը պատահական չէ։ Նա մեկ հստակ նպատակ ուներ՝ օգնել Կարենին գումար հայթայթել։ Պայմանավորվածության համաձայն՝ Կարենը պետք է ժամանակ տար Լանային, որպեսզի նա կարողանար իրականացնել իր ծրագիրն առանց ավելորդ աղմուկի։ Սակայն Կարենի բնավորությունն ու անցյալը թույլ չեն տալիս նրան սպասել կամ վստահել որևէ մեկին։ Ժամանակի ընթացքում Կարենը սկսում է խանդել Լանային, նա չի կարողանում հանդուրժել Լանայի ու Արշակի միջև ձևավորված վստահությունը, մարդկային վերաբերմունքը և ջերմությունը։ Կարենի համար Արշակը դառնում է վտանգ ոչ միայն որպես մարդ, որը կարող է բացահայտել ճշմարտությունը, այլ նաև որպես մեկը, ում կողքին Լանան այլ մարդ է դառնում։ Կարենը չի ցանկանում տեսնել նրանց հարաբերությունները և սկսում է ավելի ագրեսիվ քայլեր ձեռնարկել։ Ամենամեծ ու ամենացնցող բացահայտումը դառնում է այն փաստը, որ Մագդան Լանայի դուստրն է։ Այս ճշմարտությունը Լանան պատահաբար ասում է Կարենին։ Սակայն նման մարդիկ, ինչպիսին Կարեն է, գաղտնիքները չեն վերաբերում որպես վստահության նշան։ Նա անմիջապես հասկանում է, որ այս տեղեկությունը կարող է օգտագործել իր օգտին՝ շանտաժի, սպառնալիքի և վերահսկման համար։ Լանան հայտնվում է ծուղակում՝ մի կողմից իր դստեր անվտանգությունն է, մյուս կողմից՝ Կարենի անսահման ագահությունն ու դաժանությունը։ Այս ամենի ֆոնին սերիալը կրկին վերադառնում է իր ամենացավոտ թեմաներից մեկին՝ երեխաների առողջությանը։ Ալինան Արևի հետ զրույցից հետո վատանում է, թվում է՝ երեխաներն իրար զգում են, կարծես արյունը կանչում է արյանը։ Արևը դեռ չիմանալով ամբողջ ճշմարտությունը, ներքին անհանգստություն է զգում ու հավանաբար կդիմի հորը՝ Արշակին օգնության խնդրանքով։ Սա կարող է դառնալ այն պահը, երբ մեծերը ստիպված կլինեն մի կողմ դնել բոլոր հակասությունները և շտապել փրկելու ամենաթանկը։ «Ուրիշի ընտանիքն» այս փուլում դառնում է ճշմարտությունների բախման պատմություն, որտեղ յուրաքանչյուր հերոս կանգնած է ընտրության առաջ՝ վստահել, թե պաշտպանվել, լռել, թե խոսել, փրկել սեփական կյանքը, թե վտանգի ենթարկել ամեն ինչ հանուն երեխաների։ Առաջիկա սերիաները խոստանում են լինել չափազանց լարված, հուզական ու լի անսպասելի շրջադարձերով, որտեղ մեկ սխալը կարող է փոխել բոլորի կյանքը։ Իսկ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու-բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Չմոռանաք նաև տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման գրել՝ ինչ եք կարծում, Մագդան վերջապես իմանալու է ողջ ճշմարտությունը, թե ոչ։ Հեռուստասերիալում իրադարձություններն իսկապես լարված են, Լանան արդեն չգիտի ինչ անի, քանի որ Կարենն, իմանալով նրա գաղտնիքը, շատ լավ օգտագործում է նրա դեմ։ Իհարկե, Լանան ունի իր սխալները, նա պատմել է ճշմարտությունը Կարենին, հասկանալով, որ հենց այդ ճշմարտությունը Կարենն օգտագործելու է իր դեմ, բայց այլևս որևէ տարբերակ չունի։ Արշակը դեռ ոչինչ չհասկանալով, Լանային ամեն կերպ օգնում է, նույնիսկ զգացվում է վերջին սերիաներում, որ նրա հանդեպ որոշակի զգացմունքներ ունի։ Լանան դա շատ լավ հասկանում է ու նույնիսկ հավանաբար վախ է ապրում, քանի որ գիտի, թե Կարենն ինչի է ընդունակ։ Բայց մյուս կողմում Լանան ստիպված է ամեն ինչ անել, որպեսզի Կարենը չմոտենա այդ ընտանիքին։ Արդյոք Լանան այնքան ուժ կգտնի իր մեջ, որ Մագդային կասի ողջ ճշմարտությունն ու կազատի բոլորին այս գաղտնիքներից ու ստերից, ցույց կտա ժամանակը։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Մյուս կողմից էլ Ալինան արդեն բավական վատ է զգում իրեն ու բարեբախտաբար Արևի հետ խոսակցության ընթացքում է նրա ինքնազգացողությունը վատանում և Արևը հավանաբար Արշակին կասի, թե ինչպես էր իրեն զգում Ալինան ու կխնդրի, որպեսզի օգնեն։ Արշակը ստիպված է լինելու շտապել Նորոյի տուն, որպեսզի օգնի փրկել Ալինային, քանի որ այս պահին ամենաշատը Ալինան ունի նրանց օգնության կարիքը։ Ամենալարված սերիաները դեռ առջևում են, Մագդան ծանր վիճակում է, նա սիրում է Նորոյին, բայց հասկանում, որ նրանց միջև ոչինչ լինել չի կարող։ Նորոն էլ անտարբեր չէ Մագդայի հանդեպ, նա էլ է սիրում, բայց տղամարդկային ինքնասիրությունը դեռ ամեն ինչից վեր է։ Դե ինչ, միացեք մեր ալիքին, որպեսզի լինեք առաջինը տեղեկացված, սեղմեք զանգակոճակն ու ստացեք նորությունները առաջինը հենց դուք, իսկ ամենալարված ու հետաքրքիր սերիաները դեռ առջևում են, բաց մի թողեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը ու տեսանյութի մեկնաբանություններ բաժնում չմոռանաք գրել, թե «Ուրիշի ընտանիքը» հեռուստասերիալում որ կերպարին ու որ դերասանին եք ամենաշատը հավանում և որ կերպարի կամ դերասանի մասին կցանկանաք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։